կերպարը, որով ամեն օր ուղևորներով լի մեքենաները երթևեկում էին Երևանից Ստեփանակերտ կամ հակառակը, ընդհատվեց դեկտեմբերի 12-ին։ Առավոտյան 10:30-ից մեքենաների հետ կանգնեցին նաև Ստեփանակերտում ապրող և ծնողների վերադարձին սպասող երեխաների հույսերը՝ տեղացնելու հաշված ժոպեները։ Ժամանակն ու սպասումը հատկապես Գորիսում օդում կախված ծանր բեռի է նմանվել։ Ճիշտ ասած, ես շատ եմ սիրում Ղարաբաղը, մեր գյուղն էլ թուրքերը վերցրեցին, մերը չայլուն էր, գյուղը վերցրեցին, չգիտեմ, Արցախում ես շատ ինձ լավ եմ զգում, այնտեղ դաստիարակությունը, բանը, ուրիշ երկրներում ես չեմ պատկերացնում դաստիարակությունը երեխաներին, մեր մոտ ավելի համեստ է, ավելի լավ է, դրա համար չեմ ուզենա ուրիշտեղ, չենք վախենում մենք, ուղղակի թուրք շներեն էլի, կհաչան կգնան, խաղաղություն լինի, մեր երեխաները կարողանան ապրեն, չգիտեմ, սաղ լուր են, աշխարհը լուր է, ոչ մեկ չի մտածում ուղղակի Ղարաբաղի մասին, ուզենամ, որ այս քաղաքական խաղերը ավարտվի, մարդիկ սովորական առաջվա նման կարողանանք ապրենք, թուրքն էլ, չգիտեմ, այդ սահմանները անենց դնեն, որպեսզի մեզ էլ չանանգստացնեն։ Գորիսում կամ Երևանում մնացած ծնողները միայն հեռախոսի տեսազանգով են ուղեկցում երեխաներին դպրոց և մանկապարտեզ։ Երեխաները խոստանում են դպրոցական կիսամյակը լավ փակել, փոխարեն նա կնկալելով, որ ամանորին հրաշքներ լինում են։ Խաղաղություն լինի մեր կորցրած հողերը հետ լան, կարճ ասած մեր հողը ընդեղա։ Հուզված ու խզված ձայն և հառաչանք, որն արձագանքում է այստեղ, պատերից ներս, կինը խոսել չի ցանկանում, քիչ առաջ թոռանը տեսավ միակ հնարավոր տարբերակով, տեսազանգով, պատերազմից հետո որդու մահը սփոփում է փոքրիկ թոռնիկը, որին գրկելու հնարավորությունը ձերկված է արդեն 13 օր։ Մանկական չարաճճիությունն անհոգ օրերն ու կյանքն այլևս առաջվանը չեն։ Իրենք այստեղ, Գորիսում, ընկերներն ու հարազատներն այնտեղ, Արցախում։ Կյանքի ճանապարհ, որը փակվում է, որը խաղալիքի է վերածվել, բայց ոչ մանկական։ Ճանապարհի այս ու այն կողմի փոքրիկների երազանքը հատվում է նույն տեղում, Արցախում, ու դառնում խաղաղության սպասում։ Ես ուզում եմ, որ խաղաղություն լինի, ամենամեծ երազանքը խաղաղությունն է։ Ես կցանկանամ, որ խաղաղություն լինի, ամեծ-մեծ երազանքս դա է, ամեն մի երեխա ուզում է իր հայրենիքում ապրի, ես էլ եմ այդպես, ուզում եմ հայրենիքում ապրել։ Իմ ամենամեծ երազանքը այն է, որ խաղաղություն լինի, Արցախը ինձ միշտ ձգում է։ Մանկական զրույցներով երեխաներին, իսկ հուսադրող խոսքերով մեծերին շեղել չի հաջողվում, նրանք գիտեն, կյանքի միակ ճանապարհը փակ է։ Զինվոր եղբայր, դու խոստացել ես, հաստատ պիտի գաս, թեկուզ մի քիչ ուշ, բայց գիտեմ կգաս, ուզում եմ, որ գաս քո համազգեստով, ուզում եմ, որ գաս պարվով հարգանքով, ուզում եմ, որ գաս շքանշանով, ուզում եմ, որ գաս քո գիրկը վազեմ, քո գալու լուրը աշխարհին հայտնեմ։ Քաղաքում ժպիտները սառն են կամ բացակայում են, անորոշությունը խեղդող է։ Իսկ Արցախը լոկ աշխարհագրական տարածք չէ, այն հայրենիք է, որի համար ամեն օր պետք է պայքարել։